6 տղամարդ, մոլորակում ապրող 3 միլիարդ տղամարդուց։ Հա, ախպերս։ Միշ, ապեր սաղ պողերետ մոտըսա, ինչ եմ անում։ Շատ լավա, լսի ինչ եմ ասում։ Վերես մտածում ես ես կոպիտ եմ Որ մնացածն է իմ նմանում հետ մոտիկ եմ Որ բերանից ես մենակ սուր բարև Իմ մոտ եղել է դեպքեր, որ գրիչ ես թուղթ վարև Բայց իմացի ամեն ինչ իմ մոտ դերածը կշերքին Լիքը թեմակը, որ ուղվածը տղեքին Բայց դու իմ մեջքել ճանաչի իրեք ասող Մեկը կոպիտ, մեկը հակառակը մյուսը գատող Իսկ հակառակը էց գայուննա Իսկ ումնա սիրտը, որ տալիս ես նայի ումնա Կամ ում ես տալի սիրտը, ում ես տալի Որ քո տեղը արդեն չես ճարում, գնում գալի Թե արի մտածենք ինք ինչ ձևի կերպարը Քո անելիքը կճոգես, մեկը վերջը պարը Ինչ լավա մարդիկ սիրում ու հասնում են Իսկ մարդ էլ կա, որ սաղծախում ու նվիրում ա Ну все, карлик, ты труп. Մարդելքա ծախում է հոգին Գիտի, որ սխալվում է մրսելու ատոթին Պրոստը գին ունի ամեն ինչ Ու արարքին մոտեցի խելացի Արխային խենթացի Դրությունը ստիպում է մտածես դժվար Ու որ պահերը շատանում է, որ գիտես գժվար Քար հոգուտ վրա, որը չի թեթևանում Կամ թեթև անում է գործը ու ընգնում Արի դնենք մեր սիրած ելքը Չթաքցնեք մեր իրական դեմքը Իսկ ելքը կոգնեսից գտնվի արագ Միշտ, թե չէ սխալը ձևացնում է իրան ճիշտ Քեզ համոզել է ժամանակը պահանջում Դու չգիտես իրան ինչքան ես տանջում Մարդ կա, որ ուղակի հունից հանում ա Իսկ մարդ էլ կա, որ սաղծախում ու նվիրում ա Շատ եմ ջրա շատ Չէ Իսկ մարդ էլ կա, որ սաղծախում ու նվիրում ա Զվալտա Մարդ էլ կա, որ սաղծախում ու նվիրում ա Արև աղբորդը Իսկ մարդ էլ կա, որ սաղծախում ու նվիրում ա իրան Սիրունապիտը, սիրունա խոսքը Սիրուն է իմ թմի մկերի հոսքը Քեզ հարազատա ես կում եմ ասդում եմ Դու սրանից հասկանում ես? Երկ ասա, դու կրվի ես Աշկերի մեզ չնայս, բրդ հարդի Ես կեզ սիրում եմ Gas nice. Ha, bu 1 milyon alır bu. Ejaner drama'nın bir sabır.